Իրավունք Թերթերյան Սարաֆյան, պարոն նախագահ, Միութենական պետության անդրադառնալով Մարիա Զախարովան ընդգծել էր, որ այն բաց է այն պետությունների համար, ովքեր ցանկություն կունենան միանալ, հա։ Դուք նշեցիք, որ առաջարկի պետք է սպասենք, արդյոք այս միությունը մեզ է պետք, թե իրենց է պետք լինելու մեզ միանալ չմիանալը, և արդեն իսկ կամ մեկ տարի ձևավորված շարժում նաև Հայաստանում այս գաղափարի վերաբերյալ, ինչպես եք դուք դրան վերաբերում, և համակարծիք եք անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի այն տեսակետին, որ այնուհանդերձ Հայաստանում նման օրակարգ չկա։ Իրենց համար երևի չկա, իրենց համար նաև չկա Հայաստանի անվտանգությունը ամրապնդելու օրակարգը, իրենց համար այո չկա հայ ժողովրդի ազգային շահերի հետապնդման հարց օրակարգում, շատ հարցեր այս իշխանության համար իրենց օրակարգում չկա, բայց սա ինչ-որ չափով վերադարձ է այն հարցին, որը հնչեցրեց երկիր մեդիայի լրագրողը այստեղ։ Այստեղ ուղղակի ավելացնելու բան չունեմ, եթե դու կարող ես սպեցիֆիկ ինչ-որ բան շեշտել, ես կավելացնեմ, բայց ուղղակի ես պետք է կրկնեմ այն, ինչ արդեն ասել եմ։ Այս շարքից նյուզը ձեռք եք բարձրացրել։ Նայեք, կան երկու բան, կան լրջագույն օրակարգային հարցեր, որոնք կարող են, որոնց, այսպես ասենք, լուծումները պետք է Հայաստանի Հանրապետությունը գտնի, բայց այդ լուծումները կախված են, թե ինչ ուղղությամբ ես գնում։ Եթե դու գնում ես գործոն դառնալու ուղղությամբ այս տարածաշրջանում, քո համբավը վերակառնելու և այն պետությունը լինելու, որի հետ հաշվի են նստելու այս տարածաշրջանում, որին պետք է լուծումներ գտնես, հնարավոր լուծումներից մեկը կարող է լինել այդ միութենական պետության շրջանակներում, կարող է լինել, հասկանում եք, բայց այսօր իսկապես դա չկա, և այդ պրոցեսի նախաձեռնողը պետք է լինի Հայաստանի Հանրապետության իշխանությունը, ինքը պետք է ասի, այս խնդիրների լուծումը մենք տեսնում ենք այս ճանապարհով, այս ճանապարհի համար պետք է այս քալերը, առաջի, երկրորդ, չորրորդ, հարորդ եւ այլն։ Հիմա չկա դա, հիմա ընդհանրապես չկա որևէ հայացակարգ, մենք ինչ ենք ուզում, գիտեք ինչու չկա, որովհետև դա երկրորդ ճանապարհն է, դա պոպուլյար չի հիմա հնչեցնել, դա որոշակի խնդիրներ կարող է առաջացնել, և շատ ավելի հարմար է դրա մասին չխոսալ, բայց այդ ճանապարհով գնալ, միջև հանրային կարծիքը այդ քարոշչական տարբեր մեքենաներով հասունացնել այդ մոտեցումը, ընդունելի դարձնելով ժողովրդի համար։ Այսօր այդ պրոցեսի մեջ ենք, դրա համար տպավորություն է ստեղծում, որ ոչ հայացակարգը, ոչ բանկը, չենք հասկանում, թե ինչ ենք անում, չենք հասկանում, թե ուր ենք գնում, հասկանում ենք ուր ենք գնում։